Միանշանակ այս բոլոր խնդիրների միակ հովանավորը դա օրվա ռեժիմն է, գործող իշխանությունը, որը ուղղակիորեն նպատակաուղղված կերպով անտեսում է մեր երիտասարդների յուրաքանչյուր պահանջարկը։ Բոլորիս դա հայտնի է, դա գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր պետության համար որպես շարժիչ ուժ հանդիսանում է իր երկրի երիտասարդությունը, եւ որքան ուժեղ է, որքան կրթված եւ որքան բանիմաց է սեփական երկրի երիտասարդը, այդքան անգամ էլ ավելի կայուն է եւ ուժեղ է սեփական երկիրը։ Միանշանակ սա գործող իշխանության կողմից հերթական ձախողումներից մեկն է, երբ սեփական երկրի երիտասարդը լքում է իր սեփական երկիրը՝ Հայաստանի Հանրապետությունը, հենց իշխանության ներազդեցության շնորհիվ, հենց իշխանությունների կողմից ոչ բարենպաստ, ոչ դրական պայմանների ստեղծման պատճառով։